աշխարհ, դու նոր լույս ես, բում բումիկ, կախարդական քաղաք, դու հրաշք ես, բում բումիկ, ժպիտը քո թակի տոտները, բում բումիկ, սիրով լցրու սրտերը դու ամենքի, սիրով լցրու սրտերը դու ամենքի, սիրով լցրու սրտերը դու ամենքի։ Եթե որոշել եք ձեր փոքրիկի ծնունդը նշել տանը, դպրոցում կամ մանկապարտեզում, ապա զանգահարեք և ուրախ ծաղրածուներն ու հեքիաթի հերոսներն այցելելով ձեզ, այն կդարձնեն հրաշքներով լի տոն։ Լավագույնը փոքրիկներին, մենք սիրով սպասում ենք ձեզ։ Ես շարունակում եմ փնտրել այս մոլորակի ամենախելացիներին։ Եղեք ուշադիր, շուտով հնչելու են հարցերը։ Այսօր նույնպես ես պատրաստել եմ ձեզ համար 3 հարց։ Դուք պետք է զանգահարեք 099207444 հեռախոսահամարով և պատասխանեք այդ հարցերին։ Եղեք ուշադիր։ Բարև, ես եմ ինտերնետային ֆոտոմրցույթ։ Պարոն Ռոպոպոն, մենք տեղափոխվում ենք հարավ-արևմտյան թաղամաս։ Ողջույն, ողջույն իմ շատ սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամներ։ Այսօր այն օրն է, երբ դուք ականատես եք լինելու իսկական հրաշքների։ Իսկ թե ինչ հրաշք է լինելու, կիմանաք քիչ հետո։ Ասեմ, սիրելի հեռուստադիտող փոքրիկ բարեկամներ, Ռոբոբումը պետք է իմանա, որ մեր երկիր մոլորակի վրա ապրում են բարի մարդիկ։ Իսկ թե ինչպես է արտահայտվելու նրանց բարությունը, կիմանաք քիչ հետո, իսկ դրանում ինձ պետք է օգնեն մեր Բում Բումիկ թատերական ստուդիայի սաները, որոնք կհայտնվեն հենց հիմա։ Ուշադրություն։ Բաբա, բեբե, բում։ Ողջույն, ողջույն, շատ լավ եմ, ձեր անունը։ Օ, Մարինա, ձեր անունը։ Սամվել։ Օ, ինչ ուժեղ եք։ Ձեր անունը։ Ահա, կեցես, իսկ դու իմ փոքրիկ փերի։ Ահա, Գրետա։ Դե իմ սիրելի երեխաներ, մենք պետք է Ռոբոբումին ապացուցենք, որ մեր երկիր մոլորակում ապրում են բարի մարդիկ, ովքեր իրենց բաժնից բաժին են հանում նաև կարիքավորներին և նեղյալներին։ Իսկ թե ինչ է լինելու, կիմանանք հաշված վայրկյաններ անց։ Պատրաստ եք։ Այո։ Լավ չեմ լսում։ Այո։ Օ, կամաց, խնդրեմ, խնդրեմ, խնդրեմ։ Baby Smile հրաշքներով լի թագավորություն, արագացեք, արագացեք։ Ահա։ Բարև ձեզ։ Ողջույն։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ իմ թանկագին փերիներ, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն, ինչպե՞ս եք։ Շատ լավ, շատ լավ, անկեղծ ասած, ես ստացա մի նամակ, որտեղ գրված էր կա մի փոքրիկ երեխա, ով աջակցության կարիք ունի։ Կարող ենք նրանց օգնել, օգտակար լինել։ Կարող ենք օգնել։ Մենք ունենք շատ տեսականի կոշիկների և հագուստների։ Իսկ քանի տարեկան է։ Տարեկան չէ։ Տարեկան չէ։ Ահա, մենք ունենք 6 ամսեկան, 6 ամսեկան։ Մենք ունենք լայն տեսականի 0-ից 16 տարեկան երեխաների համար։ Բրավո! 6 ամսեկան Հայկին պետք է օգնենք, պատրաստ եք։ Իհարկե պատրաստ ենք։ Դե գնացին, գնացինք, տեսնենք տեսականին, ծանոթանանք, որտեղ, այ այնտեղ, ահա։ Իսկ որտեղ է փոքրիկը, որտեղ է Հայկը, որտեղ է Հայկը, եկեք կանչենք, Հայկ, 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 ախ, ես մոռացել եմ, մոռացել եմ, չէ որ Հայկը ընդամենը 6 ամսեկան է, չի կարողանում քայլել, ահա, ճիշտ է, ուրեմն, եկեք, բոլորս միասին ասենք կախարդական խոսքերը, պատրաստ եք։ Այո։ Գնացինք, բաբա, բեբե, բում։ Ահա և մեր հերոսը, ահա և մեր հերոսը, վայ մի լացինի, օ, իմ փոքրիկը, բարեկամ, դու Հայկն ես, եկ ծանոթանանք, ես պարոն Բումն եմ, իսկ դուք։ Ես Սամվելն եմ։ Ես Մարինան։ Ես Աշոտը։ Ես Գրետան։ Ահա, տեսնում ես, մեր փոքրիկները եկել են, որպեսզի քեզ համար ընտրեն հագուստ, որպեսզի դու գեղեցիկ տեսք ունենաս։ Ախ, հուզվել է, հուզվել է, բայց ոչինչ, շուտով դու կժպտաս և կուրախանաս, որովհետև քեզ գեղեցիկ հագուստներ ենք նվիրելու, պատրաստ ես։ Ահա, դե ինչ, գնացինք, որպեսզի քեզ համար հագուստ ընտրենք, գնացինք, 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 ահա, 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 Baby Small-ում կան հրաշալի մասնագետներ, ովքեր մեզ կօգնեն հագուստի ընտրման գործում։ Ահա և մեր չքնաղ փերիները, Baby Small-ի չքնաղ փերիները։ Բարև ձեզ, ես պարոն Բումն եմ։ Ձեր անունը։ Գայանե։ Գայանե, ձեր անունը։ Հերիմինե, շատ եմ խնդրում իմ չքնաղ փերիներ, կօգնեք, որպեսզի փոքրիկի համար հագուստ ընտրենք։ Անպայման, իհարկե կօգնենք։ Դե ինչ, սկսեցինք։ Դե ինչ ժամանակն է, որպեսզի ընտրենք հագուստ։ Գնացինք։ Ռամ տավադամ տամ տարա պամ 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 ռամ պամ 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 պամ, baby smile, ռամ պամ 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 պամ։ Այս հիանալի հրաշք թագավորությունում մենք այսօր մեր փոքրիկ Հայկի համար անպայման կընտրենք մի գեղեցիկ հագուստ։ Պատրաստ եք։ Այո։ Ահա, խնդրեմ, նստեցինք, ահա, տեղավորվեք։ Ահա, Բարի, ես Միմին եմ։ Այո, դու Հայկն ես։ Դե ինչ սիրելի հրեշտակներ, եկեք, եկեք, որպեսզի մեր փոքրիկի օրը դարձնենք հեքիաթներով և հրաշքներով լի օր, գնացինք։ Օհո, ինչ գեղեցիկ է, ինչ գեղեցիկ է, ահա, ապա սա, ապա սա, ահա, տեսնենք, ահա, մեկ, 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 ահա, շատ գեղեցիկ է, սա, օ, մեկ, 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 շատ գեղեցիկ է, շատ գեղեցիկ է, ահա, ոյ, ահա, հրաշալի է, հրաշալի է, մեկ, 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 այ, իսկ այս, ահա, տամ, տարարամ, տամ, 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 մեկ, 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 մեկ։ Իսկ ո՞ր հագուստը ձեզ ամենաշատը դուր եկավ, հա։ Բոլորն էլ շատ գեղեցիկ են, որը ավելի հարմար կլինի երեխային։ Որը ավելի հարմար կլինի փոքրիկ Հայկին։ Հա։ Ահա, ահա այն հագուստը, գեղեցիկ է, ճիշտ է։ Ուրա! Մեկ, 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 ահա այն հագուստը, բերեք, բերեք, բերեք։ տամ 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 տարարա։ Ահա եւ հրաշք հագուստը։ Խնդրեմ, հագցրեք փոքրիկին, հագցրեք, որպեսզի տեսնեմ։ Գեղեցիկ է մեր փոքրիկը։ Ահա, շատ, ահա։ Մեկ, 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 մեկ։ Ահա, ահա, հրաշալի է, հրաշալի է։ Շատ գեղեցիկ բան է, շատ, շատ։ Ահա, եւ իհարկե կոշիկները, ահա, ահա, մարզական կոշիկներ, գեղեցիկ են, այո, այո, անպայման կսկսի քայլել մեր փոքրիկը։ Մեկ, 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 ոյ, բարև, ես Բադիկն եմ, մեկ, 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 մեկ։ Նապաստակը։ Ես կապիկը։ Ես էլ նապաստակը։ Ահա, եւ վերջ։ Ապ, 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 տապը տեսնենք Հայկին։ Ահա, ահա, շատ գեղեցիկ է։ Ահա, ահա, դե ինչ, մեր ժամանակը լրացավ Baby Smile թագավորությունում, բայց սա դեռ ամենը չէ, կա եւս մեկ անակնկալ։ Ահա, եւս մեկ անակնկալ մեր փոքրիկ Հայկի համար։ Ահա, եւ մեր անակնկալը տում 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 տում, ահա, ահա, արևի համար, խնդրեմ, եւս մեկ անակնկալ Baby Smile խանութ սրահի կողմից։ Այստեղ անակնկալներ կան ոչ միայն փոքրիկների, այլ նաև նրանց մայրիկների համար։ Դե ինչ, դե ինչ, ահա, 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 հրաշք պայուսակ փոքրիկի համար։ Ահա, եւ վերջ պայուսակը պատրաստ է։ Ահա։ Խնդրեմ, խնդրեմ, ապա արի ինձ մոտ իմ փոքրիկ բարեկամ։ Ահա։ Ահա եւ նոր բնակարան մեր փոքրիկ հերոսի համար։ Դե ինչ, Ելի մայրիկ, ձեզ դուր եկավ։ Այո, հիանալի էր, շատ շնորհակալություն Baby Smile խանութ սրահին։ Ուրա, ձեր ծափարությունները եւ թող մեր փոքրիկ Հայկի դեմքից ժպիտը միշտ անպակաս լինի։ Տեսաք, որ հրաշքները դառնում են իրականություն։ Ձեզ շնորհակալություն, ձեզ շնորհակալություն։ Ապա, ապա, ահա։ Դե ինչ, գնացինք, հուրա, Ահա, խնդրեմ, խնդրեմ, Baby Smile հրաշքներով լի թագավորություն։ Դե ինչ, ձեզ դուր եկավ մեր հրաշք թագավորությունում։ Շատ շնորհակալություն բոլոր բարի մարդկանց։ Ձեզ շնորհակալություն, ձեզ շնորհակալություն, որ այսպիսի հրաշք փոքրիկ ունեք, ովքեր մեծանան, դառնալու են մեր երկրի պաշտպանները։ Շնորհակալություն, եկեք ծափահարենք մեր փոքրիկին եւ նրա մայրիկին։ Դե ինչ, հաջողություն, շնորհակալություն, որ եկաք մեր հրաշք թագավորություն։ Դե ինչ, պարոն Ռոբոբում, տեսնում եք, որ մեր այս երկիր մոլորակում կան բարի մարդիկ եւ բարությունը կփրկի աշխարհը։ Բաբա, բեբե, բու։ Ես հասկացա, որ ոչ միայն գիտելիքով է հնարավոր փրկել այս մոլորակը, այլ նաև բարու։ տեսնենք, թե ինչպես են մարդիկ օգնում։